Ես Թամրազյան Մելինեն եմ։ Ընտրելեմ հրետանավորի մասնագիտությունը։ Իմ կարծիքով բոլոր մասնագիտություններն էլ դժվար են, մանավանդ աղջիկների համար։ Ես իմ մասնագիտությունը շատ եմ սիրում ու իմ կարծիքով հետագայում կդառնամ լավ հրետանավոր։ Իմ կարծիքով լինենք աղջիկ թե տղա, պարտավոր ենք պաշտպանել մեր հայրենիքը, ու եթե գրում ենք այս համազգեստը, ցանկացած առաջադրված մեզ խնդիրը մենք պարտավոր ենք կատարել։ Ես Աթենիկ Հասրացյանն եմ, 20 տարեկան, սովորում եմ ռազմական ավիացիոն համալսանում, ԱԱԿ-ի շահագործում եւ կառավարում բաժնում։ Ես իմ փոքրիկ ներդրումը պետք է ունենամ հայրենիքի պաշտպանության մեջ, ուստի ընտրանեմ հենց այս բնագավառը, ոչ թե ուրիշ մեկ այլ մասնագիտություն։ Ցանկությունս եղել է պաղ մանկուց, որպեսզի դառնամ զինվորական, քանի որ ամեն անգամ պապային տեսնում է այդ համազգեստով, ասենց մեծ ցանկություն էր առաջանում, որ ես երբ պետքա գրեմ այս համազգեստը, ես իմ ցանկությամբ, իմ համառությամբ այսօր էստեղ եմ, երկրորդ կուրսում եմ ուսանում, իմ սիրելի մասնագիտությունն է, ամբողջովին տարված եմ սրանով։ Եթե ընտրել եմ այս ամեն ինչը, ուրեմն պատրաստ եմ նաև լինել առաջնագծում, ես պայի դրությամբ կանգնած բոլոր տղաների կողքին։